հարկարը որդուն սուրպակում ամեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, ես ահագին ժամանակ նոր տարուց առաջ եւ հետո ես իմ ծանոթներից, իմ մտերիմներից լսում եմ այն մասին, որ շատ մարդիկ թե իրենք, թե իրենց հարազատները, թե իրենց բարեկամները անընդհատ չարչարանքի մեջ են, անընդհատ նեղությունների մեջ են, եւ այս բանը կարծես անընդհատ այս 1-2 ամիսա իմ ականջների մեջ այս բանը կա, եւ ես մտորում եմ այս չարչարանքների, տարապանքների մասին։ Մարդիկ խնդրում են, որ աղոթք անենք իրենց համար, ես երեկ էլ հենց Facebook-ի միջոցով մեր ճամբարի քույրերից մեկը, որ պարզվեց այդ Facebook-ից իմացա, որ Ռուսաստանում ապրում, որ Սիբիրի կողմերը ամուսնացել է, հեղափոխվել են այդտեղ, գրեց, ոնց ես Վարդան եղբայր, բան գրեցի, լավ եմ, հարկաստու դու ոնց ես, վերջը մի քիչ այնպես գրեց, հետո բա շատ եմ տառապում, շատ եմ չարչարում, խնդրում եմ աղոթ կարա իմ համար։ Եվ այսպես թե երիտասարդներ, թե մեծահասակներ ինչ-որ այնպես տառապանքների միջոցով անցնում են, եւ այս տառապանքները միայն ֆիզիկական փող չունենալու, այս ցուրտը բանը սրանք չեն, ապա նաեւ ինչ-որ այսպես ավելի խորը տառապանքներ եւ չարչարանքներ կան։ Մի խոսքով մտածում էի սրա մասին եւ որոշեցի այս թեմայով այսօր զրուցենք իրար հետ, որպեսզի Աստված իր Սուրբ Հոգեով մեզ բոլորիս մխիթարի։ Կարդանք 88 Սաղմոսը, «Փառքորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն»։ Ով Տեր, իմ փրկության Աստված, ցերեկ ու գիշեր աղաղակում են քո առջև, իմ աղոթքը թող քո առջև գա, խոնարհեցրու քո ականջն իմ աղաղակին, քանի որ իմ անձը նեղություններով լի է, ու իմ կյանքը մոտեցել է գերեզմանին։ Համարվեցի նրանցից, ովքեր գուբն են իշնում, անուժ մարդու նմանվեցի, մեղելների մեջ լքված, գերեզմանում պարկած սպանվածների պես, որոնց այլևս չես հիշում, ու որոնք կտրված են քո ձեռքից։ Դու ինձ ամենախոր գուբի մեջ ես դրել, խավարի մեջ, խորությունների մեջ, քո զայրութը խիստ ծանրացած է վրաս, և քո բոլոր հորձանքներով ինձ նեղեցիր։ Իմ ծանոթներին հեռացրիր ինձանից, ինձ զզվելի դարձրիր նրանց առջև, փակվեցի ու դուրս գալ չեմ կարող։ Տարապանքից աչքերս ողբում են, օրնիբուն քեզ եմ աղաղակել, ով Տեր, ձեռքերս դեպի քեզ եմ կարկառել, միթե մեռելների համար ես հրաշներ գործելու, միթե մեղասները պիտի ելեն ու փառաբանեն քեզ, միթե հնարավոր է քո գթասրտությունը պատմել գերեզմանի մեջ կամ քո ճշմարտությունը կորստյան մեջ, քո հրաշները միթե խավարի մեջ պիտի ճանաչվեն ու քո արդարությունը մոռացման երկրի մեջ։ Բայց ես, ով Տեր, քեզ աղաղակեցի ու իմ աղոթքը առավոտյան քեզ է հասնելու, Տեր, ինչու ես մերժում իմ անձը, ինչու է քո երեսը ծածկվում ինձանից, մանկությունից ի վեր ես տառապել եմ, մեռնելու վրա եմ, մինչև քո արհավիրքներն եմ կրում, բոլորովին շվարել եմ, քո սաստիկ զայրութը ծանրացել է վրաս, քո զարուրակներն ինձ կորստյան են մատնել, դրանք ջրի պես օրնիբուն շրջապատեցին ինձ, միասին 4 կողմս բոլորեցին, հեռացրիր ինձանից իմ սիրելիներին ու բարեկամներին, իմ ծանոթներին խավարի մեջ դրեցիր։ Տառապած, նեղված, չարչարված մարդու աղոթքեր, այսպես նույնիսկ աղոթքեր չէր, ճիչ էր, եթե ուշադիր լսեցիք, կարող եք գնալ տունը, կարդալ Սաղմոս 88-ը։ Ինչ է այսպես, ինչ է մարդը տառապում, ինչ է հավատացյալը տառապում, ինչ է այն մարդը, որ իր հույսը դրել է Աստծո վրա տառապում։ Այս հարցերը միշտ հետաքրքրել են հավատացյալ մարդկանց, միշտ, որովհետև սա առաջին հայացքից այսպես անբնական վիճակ է,
ամենամեծ այս հարցերը եւ այս հարցերի մասին քննարկում է հոբի գիրքն է արթան 1-ը տարապեց ոչ վերջ չարչարվեց եւ այնի սաղմոսները կարդում ենք այսպես տարապանքներով լի այսպես ճիչեր են կարդում չէ եւ տեսնում ենք որ հավատացյալները չեն հասկանում ինչու այսպես ինչի աստված լքել իրանց այս թվացյալ լքվածությունը շատ է չարչարում մարդու հոգին եւ որպեսի այս հարցերի մեջ մենք էլ այսպես չեմ ասում մենք այսօր բոլոր հարցերի պատասխանը կգտնենք բայց այն ինչ որ ես խաղել եմ մեր սուրբ հայրերից այսօր կուզեմ այդ մի քանի բանը կիսվել ձեզ հետ նախ առաջի հերթին կարդանք Հովանեսի առաջի Հովանես 5:19-ը Հովանես ավետարանչի առաջի թուղթը Տեսնենք ինչ է գրել։ Գիտենք, որ մենք Աստծուց ենք, իսկ ամբողջ աշխարհը չարի մեջ է։ Հովանես ավետարանիչ ասում է, մենք Աստծուց ենք, սա գիտենք, որտեղ մենք դարձի ենք եկել Քրիստոսի արյունով գնվել ենք, մենք Աստծուց ենք, բայց ամբողջ աշխարհը չարի մեջ է։ Ահա առաջի ամենամեծ պատճառը, որի համար մենք չարչարվենք։ Աշխարհը մեր դեմ է, չարի մեջ է։ Ռուսերեն ասում է վազլեն լիժիտ, այսինքն ընկղված է ամբողջությամբ աշխարհը ընկղված է չարի մեջ եւ չարը այս աշխարհի միջոցով, այս մարդկանց միջոցով, աշխարհային համակարգերի միջոցով ամեն ինչ անում է որպեսզի Աստծո ժողովրդին ճնշած բայի, Աստծո ժողովրդին չարչարի, Աստծո ժողովրդին հուսահատեսնի։ Եվ այս ըստ լքումը, որի մասին խոսում է Սաղմոսի խոսքում, մենք տեսնում ենք, որ այս լքման մասին 4 հիմնական բաներ կա Աստվածաշունչի մեջ, թե ինչի Աստված լքում իր ժողովրդին։ Աստված ինչի է թողնում, ինչի է հետ քաշում իր ձեռքը, մեկ ուրիշ բառով ասած, ինչ նպատակ ունի սա մեր հոր կողմից, մեր երկնավոր հոր կողմից։ Եվ այս նպատակը առաջի այս լքվածությունը, որ սահմաններ են մեր հայրերը, սովորացնում են մեր հայրերը, սա է, որ առաջի լքվածությունը, սա նախախնամական լքվածությունն է, որպեսզի փրկի լքվածներին, նախասահմանական, նախախնամական փրկություն, որպեսզի փրկվի լքվածներին, ովքեր են այս լքվածները, սրանք Ադամի որդիներն են։ Առաջինը Ադամը այնպես արեց, որպեսզի կտրի իր Աստծո ներկայությունից, մեղքը մցրեց իր եւ Աստծո միջև, եւ մենք Ադամի սերունդը նույն մեղքերի մեջ ենք։ Մատթեոս 27:46-ում կարդում ենք, որ Հիսուսը խաչի վրա աղաղակում էր. Աստված իմ, ինչու ես թողեցիր։ Եվ սա գիտենք, որ նորից Սաղմոս, ինչ որ ուրիշ Սաղմոսի, կարծեմ 27 Սաղմոսի առաջի տողերն է։ Դա որպեսի կարծեմ չասենք, բացենք նայենք, որպեսի ավելի ճիշտ լինի։ Մատթեոս 27:46 Հիսուսը բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Էլի, էլի, լամա սաբակթանի», այսինքն Աստված իմ, ինչու ինձ վկեցիր։ Սա Սաղմոս 22-ն է, այստեղ գրած։ Սաղմոս 22-ի առաջի տողերն է, որ էլի Սաղմոսը պատմում է հավատացյալի տառապանքի մասին, չարչարանքի մասին, խաչելության մասին, խաչը որպես տառապանքի գործիք։ Եվ Հիսուսը այսպես լքվեց իր հոր կողմից, խաչի վրա։ Այսինքն Հիսուսը ամենաարդար մարդը լքվեց իր հոր կողմից եւ մենք գիտենք որ եկեղեցիները ցավ քաշում, անընդհատ ցավ է քաշում, ինչով որ մեր մեջ ձևավորվի Քրիստոսը, մեր մեջ պատկերվի Քրիստոսը։ Եվ մենք կարծում ենք մեկ ուրիշ տեղ որ մեր բոլոր ցավերը Քրիստոսը վերցրեց իր վրա։ Մեր բոլոր ցավերը Քրիստոսը վերցրեց իր վրա։ Եվ եթե մենք նրա անդամներն ենք, նրա մարմնի մասերն ենք Քրիստոսի, ի՞նչ է կատարվում։ Ի՞նչ է կատարվում։ Պաշտոն, ես երբ որ տառապում եմ, ես Քրիստոսի մարմնի անդամն եմ, չէ՞։ Քրիստոսը նույն ցավերը կրում է իր վրա։
նույն դժվարությունները, նույն նեղությունները, որպես Քրիստոսի անդամ, Քրիստոսի հետ, Քրիստոսը իմ հետ տարապում է, իմ հետ անցնում է այս դժվար ճանապարհներով, իմ հետ անցնում է այս դժոխքի միջոցով։ Նա գիտի ինչա, իմ ինչն է ցավում, իմ սիրտը, իմ հոգին, իմ մարմինը, բոլորը ինքը վերցնում է իր վրա։ Եվ այս խաչի վրա, երբ որ գոռում էր Հիսուսը, Աստված իմ, ինչու ես թողեցիր, ահա մեր բոլորի այս ճիճը, որ մենք գոռում ենք, Աստված ինչու ես թողեցիր, 88 ծաղմոսը կարդացին, 22-րդ ծաղմոսը, շատ ծաղմոսներ կան, որ հավատացյալը գոռում է Աստծուն, ինչու ես թողեցիր, ինչեմ ես տարապում, Հիսուս այս հարցը բարձրացնում է որ մոտ, մեր բոլորի կողմից, մենք որպես Քրիստոսի մարմնի անդամներ, որպես Քրիստոսի եկեղեցի, ինքը մեր գլուխն է, ինքը այս հարցը դնում է Աստծո առաջ, ինչու ինձ թողեցիր։ Հետաքրքիր հարց է։ Եվ այս բանը, որ Ադամից է գալիս, Քրիստոսը այս Ադամի հարցը, Ադամի սերունդի հարցը, այս մեղքի հարցը վերցնում է իր վրա, ինքն էլ է տարապում, ինքն էլ է լքվում, ինքը կատարելապես լքվում է հոր կողմից, որպեսզի այս հարցը լուծի, որպեսզի մեզ բոլորիս հետո կարողանա մտցնել հոր ներկայության մեջ։ Քրիստոսը պատարակի ժամանակ, որպես հաց և գինի, մեզ տալիս է իր մարմինը և արյունը, չէ՞, իր մարմինը մենք ուտում ենք, իր արյունը մենք խմում ենք և դառնում ենք Քրիստոսի հետ մեկ մարմին և Քրիստոսի հետ, այսպես Քրիստոսի արյունը սկսում է հոսել մեր երակների մեջ։ Բայց որտեղից վերցրեց Քրիստոսը այս մարմինը և այս արյունը, որտեղից վերցրեց։ Այո, մեզնից, մարդկությունից։ Քրիստոսը մեզնից վերցրեց ֆիզիկական մարմինը և արյունը, չէ՞, որպեսզի մեզ տա իր հոգին։ Եվ մենք տեսնում ենք, որ այս մարմինը և արյունը ո՞նց է վերցնում Քրիստոսը, վերցնում է առանց մեղքի։ Ինքը նույնպիսի ֆիզիկական մարմին ուներ, նույնպիսի արյուն ուներ, ցանկացած մարդու նման այսպես մարդեր, ինքը մեզ միավորում է Մարիամի մեջ, Մարիամի արգանդում միավորվեց մարդկությունը Աստծո հետ։ Սա մեծ հրաշք, մեծ խորհուրդ է, որի մասին խոսալը երևի պետք է չարժի, որովհետև եկեղեցին ինքն է ասում խորհուրդ-խորին, անհաս, անսկիզբ, այսինքն չենք կարող հասնել սրա ուրեմն հասկացողությանը, բայց մենք գիտենք, որ Քրիստոսը վերցրեց մեր մարմինը, վերցրեց և միավորեց իր հետ, և Քրիստոսը կատարյալ մարդ էր և կատարյալ Աստված։ Եվ այդ պատարակի ժամանակ, ինչ որ մենք հաց ուտում ենք, ինչ որ սնունդ ենք ուտում, դա դառնում է մեր մարմին, չէ՞, բնականից, դառնում է մեր մարմին, այդպես էլ Քրիստոսը ուզում է, որպեսզի մենք այդ մարմինը դառնա մեր մարմինը։ Սակայն հայրերը մեկ ուրիշ տեսանկյունից են այս պատարակին նայում, ասում են, ինչից է ստեղծվում հացը, և ինչից է ստեղծվում գինին։ Հացը ծորենի հատիկը, չէ՞, ընկնում է, մեռնում է և արդյունք է տալիս, ո՞նց են հաց սարքում, հավաքում են ամբողջ դաշտերի ծորենը հատիկ-հատիկ, հետո ինչ են անում, աղում են, չէ՞, և այդ ամբողջ հատիկները աղալով դառնում են մեկ ալյուր, դու արդեն ալյուրի մեջ չես կարա ասես, որ հատիկը ինչ է դառել, չէ՞, և հայրերը գիտեք ինչ են ասում, ասում են երկանքով են, չէ՞, աղում, հիմա էլ այդ աղասները երկու քարը, այդ երկու քարերը մեկնում են որպես հին և նոր կտակարանները, մենք որպես ծորենի հատիկներ, պետք է այդ աղանքով աղանք, ինչ են ասում այդ բան, այդ երկանքով աղանք, այո, երկանքով աղվենք այդ հին և նոր կրտակարանի միջոցով, որպեսի մեր մեջից ամեն տեսակի սխալ բանա դուզ գա, մեր ես պնդությունը, մեր ես կարծրությունը կամ ասպես սարդությունը դուզ գա, որպեսի մենք կարողանանք միավորվել մյուս հատիկների հետ, որոնք նույն ձևի այսպես Քրիստոսի այս Աստծո խոսքով մաքրվում են, սրբվում են, դառնում են մեկ մասը։ Եվ հետո ջրով են խառնում, չէ՞, հետո այսպես բան են անում։ Եվ հացը թխելուց գիտենք նաև, որ օգտագործում են թթխմորը, և հենց այստեղ թթխմորը հենց Քրիստոսը ինքն է, երբ որ միանում է մեզ և սկսում է մեզ խմորել, և ամբողջ աշխարը, ամբողջ աշխարից հավաքած ծորենը դառնում է ալյուր, որը Քրիստոս թթխմորի միջոցով սկսում է խմորվել, և ինչպես կինը վերցրեց, այդ թթխմորը դրեց երեք բաժնի մեջ, մեր մարմինը, մեր հոգին, մեր շունչը խմորվում է, ամբողջովին դառնում է Քրիստոսի նմանությունով և պատկերով։ Ինչպես նաև մեկ ուրիշ խորհուրդ կա սրա մեջ, որ
Նոյի որդիները 3 որդի ունեին, չէ՞, որով ամբողջ մարդկությունը ստեղծվեց, այս ամբողջ մարդկությունն է սկսում խմորվել այս Քրիստոսի այս թթխմորի միջոցով, դրա համար կապ չունի, ինչ ազգից ես, ինչ լեզու ես խոսում, ինչ գույնի մաշկ ունես, եթե Քրիստոսը կպնում է քեզ, սկսում ես խմորվել, դու դառնում ես վերականգնվում ես եւ դառնում ես Քրիստոսի մարմնի անդամը, Քրիստոսի ուրեմն մարմինը եւ արյունը։ Արյունը ինչից են ստեղծում, ներողություն, գինին ինչից են ստեղծում, նույն ձևով հավաքում են խաղողների, չէ՞, ճզմում են, ինչ որ ավելորդ աշխատում են մի կող, ինչո՞ւ ես այս բաները ասում, որ հասկանանք ինչա տառապանքը, մենք պետք է տառապենք, որպեսզի Քրիստոսի մարմնի, ուրեմն, մաս կազմենք, Քրիստոսի արյունը մեր մեջով հոսի, եւ սրբերից մեկը ասում է, ոչ մի ոսկի դուք չեք գտնի երկնքում, որը կրակի միջոցով անցած չլինի, այտենց ոսկի չկա, այսինքն այդ նեղությունների տառապանքների միջոցով զտվում է ոսկին, մաքրվում է, եւ ոչ մի մարգարիտ չեք գտնի, որը ցավերով առաջացած չլինի, մարգարիտը ո՞նց առաջանում, գիտեմ, չէ՞, խեցում ես բան անգնում, ավազահատիկ ինչ որ բան անգնում, եւ ահավոր ցավ է պատճառում այդ կենթանում, եւ այդ կենթանին սկսում է բան հյուսել դրա կողքը, մարգարիտ հյուսել, այ որ այդ ցավը վերանա, այսինքն ցավով է ստեղծում մարգարիտը, կրակով է ոսկին զտվում, եւ հայտնության գրքում նույն Հովհաննես ավետարանիչը մի հետաքրքիր պատկեր է տալիս հայտնության 12-րդ գլուխը, տեսնենք ինչ է գրած. Երկնքում մի մեծ նշան երևաց, մի կին, արևը իր վրա հագած, լուսինը ոտքերի տակ եւ գլխին մի պսակ 12 աստղերով։ Այս կինը կամ տիրամայրը կամ եկեղեցին, տարբերություն չկա, ոնց ուզում ենք հասկանալ, տիրամայրը հենց եկեղեցու խորհուրդ ունի, եւ այս կինը հավատացյալի փրկված, հավատացյալի փրկված մարդու ուրեմն տիպարն է եւ գեղեցկությունն է արտահայտում, մի մեծ նշան, այսինքն երբ որ մենք այս տառապանքով, չարչարանքով անցնենք եւ մտնենք երկինք, այս շքեղությունը, այս ուրախությունը, այս մեծ ուրեմն բանը, որ տեսնում ենք Տիրամայր վրա, եկեղեցուրա, մենք ենք դրա մեծ մասը, մեկ մասը կազմելու, արևը իր վրա հագած, լուսինը ոտքերի տակ, գլխին մեծ պսակ 12 աստղերով, բայց նայեք ինչ ա գրած, եւ նա հավելինելով աղաղակում էր երկնքի ցավերի մեջ, չարչարվելով որ ծննդաբերի, եկեղեցին չարչարվում է, տարապում է, նույնիսկ երկին գնացած մեր սրբերը մեր այդ չարչարանակից են լինում, իրենց աղոթքներով ուզում են սատարեն մեզ, որպեսզի մենք այս ինչպես եղբայրը աղոթքի մեջ ասեց, այս պանդխտության շրջանը անցնենք եւ մտնենք այդ փարքի մեջ, որ Տեր Աստվածը պատրաստել է մեզ համար։ Հիմա առաջի տարապանքը, առաջին լքվածությունը Աստծո կողմից, սա Հիսուսի լքվածությունն է, չէ՞, որ ինքը մեր բոլոր այս Ադամի սերնդին ուզում է վերականգնի Աստծո ներկայությունը մեր մեջ, եւ առաջի տարապանքը, առաջի չարչարանքի, ոչ թե առաջի չարչարանքի իմաստը, լքվածության առաջի պատճառը նախախնամական բանն էր, որ մեր Տերը լքվեց իր հոր կողմից եւ մեր բոլոր լքվածների դատա, այսպես ասած, նեղությունը փոխանցեց իր հորը, մեր հորը, մեր Աստծուն, որպեսի ուրեմն Տեր Աստվածը կարողանա Քրիստոսի միջոցով մեր այս մենակության, լքվածության այս տարապանքի հարցը փոխակերպի, ընտիր ոսկու, ընտիր մարգարիտի եւ ընտիր ուրեմն արևը հագած, լուսինը հագած, այսպես պսակներով մեզի զարդարի ու փառավորի, սա առաջինն է։ Երկրորդ ուրեմն բանը, երկրորդ վիճակը, որ հավատացյալը ընկնում է եւ տարապում է եւ նեղվում է, սա փորձություններն են։ Ասացինք արդեն հոբի մասին, հոբը սրա ուրեմն լավագույն ներկայացուցիչներից մեկն է, նաեւ Հովսեփը, հիշում ենք, որ չարչարանք կրեց, տարապանք կրեց, բայց վերջում փառավորվեց, ինչպես նաեւ հոբը վերջում փառավորվեց, այսինքն Աստված իմանալով իր զավակներին եւ այն մարդկանց, ովքեր կարող են այս տարապանքը կրել եւ հաղթող դուրս գալ, թույլ է տալիս, որպեսի այս տարապանքները կրեն, որովհետեւ ինքը այս տարապանքների միջոցով ցույց է տալիս նրանց վերությունը, նրանց մեծությունը, եւ ես ռուսերենից
թարգմանեցի այս հատվածը, այս բառերը ուզեցի այդ հայերի բառերով հենց կարդամ, որ իմ բառերը չլինի, ասում է, որ առաջինի դեպքում, այսինքն հոբի դեպքում, փորձությունը բացահայտվեց, հոբը բացահայտվեց որպես քաջության աշտարակ, քաջության աշտարակ, Պաշնյա, երևի աշտարակն էլի, տենց եմ տարգում։ Աշտարակն է։ Այո, հա, մուժստվա, Պաշնյա մուժստվա, քաջության աշտարակ, հոբը, եսպես իրան, ես երկրորդը, այսքան Հովսեփը, որպես մաքրաբարոյության հենասյուն, ստոլպ, այդ մաքրության և բարոյության, էլի, մաքրաբարոյության հենասյուն, այսինքն տեսնում ենք հոբը և Հովսեփը և մնացած սրբերը Դավիթ, ում ուզում եք տեսնենք, նույն առաքյալները և այլն, բոլորը տարապել են, բոլորը չարչարվել են, աշխարը չարի մեջ է, աշխարը չարի մեջ է ընկնված, և Սատանան չի ուզում, որ իր տիրույթից մարդիկ դուրս գան, ինքը ուզում է բոլորին պահի իր տիրույթում, որպեսի վերջում հավիտենական չարչարանքների մեջ ուրեմն ընկղմի, բայց Տեր Հիսուսը, Տեր Աստվածը մեզ հանում է, մեզ փրկում է, մեզ թույլ է տալիս տարապանք այս աշխարի մեջ, որպիսի մաքրվենք, որպիսի փրկվենք, որպիսի կարողանանք երկնքի արքայությունը վայելել։ Հա, մեկը կարա հարցնի, Աստված ինչ է, ուրիշ ձևով չի կարա մեզ փրկի, ինչի՞ պետք է անպայման տարապենք, կարա, Աստված ամեն ինչ կարա, բայց մեր օգուտը չի, Աստված ուզում է նենց մեզ փրկի, որ մեզ էլ օգուտ լինի, Աստված կարար առանց մեր մասնակցության մեզի փրկեր, Աստված ամեն ինչ կարա, բայց Աստված ուզում է, որպեսի մենք իրոք այս բանով անցնենք, Աստված ուզում է, որպեսի մեր չարչարանքներով, մեր տառապանքներով մենք մաքրենք մեր ներսի կեղտը, մեր ամեն տեսակի ավելորդություն, որպեսի իրոք ընտիր ամաններ լինենք Սուրբ Հոգու համար։ Ես երիտասարդացի ժամանակ վկայեցի իմ կյանքից մի փոքրիկ հատված, ձեզ էլ պատմեմ, մի անգամ տարիներ առաջ էր, նույնիսկ չեմ էլ հիշում երբ, բայց շատ մեծ տառապանքի միջով էի անցնում, շատ մեծ, շատ մեծ նեղություն ունեի, և ես աղոթում էի ամեն օր, բայց Աստված չէր վերցնում այս դժվարությունները, ավելի ընդհակառակը բանում էր, շատանար էլի, վերջը, մի օր այսպես է դժվարությունների պահին, երբ որ աղոթք էի անում, Աստծուն հարց տվեցի, ասի Տեր Աստված, քեզ հաճույք ա պատճառում ինչ չարչարելը, ես ուզում հասկանամ էլի, անիմ ես ինչ հակատարում այդը, մի քանի բառ ասեցի այդ բանի ժամանակ, աղոթքի ժամանակ, վերջը, աղոթեցի, Աստված նուր մնաց, հետո Սուրբ Գիրքը կարդացի, բան մեկ էլ միատ ուրիշ գիրք ունեի հոգևոր, բացեցի ես գիրքը, բացեցի կարդում եմ ինչ բառերով, որ ես Աստծուն դիմել էի, ինչ բառերով, նույն բառերով ոթե գրած է, ասում է, դու մի կարծի, որ ինձ հաճույք ա պատճառում քեզ չարչը, հասկանանք համընկնումը բացառված էր, որովհետև, այսինքն որ միամիտ եղա, որովհետև նույն բառերը, ինչ որ ես ասել էի, այդ բառերն էր գրած, հիմա լավ չեմ հիշում, բայց ինչ բառեր որ ասել էի, որ ասում է, ես ասում էի կարող ա սադիստ ես, Աստծուն սենց դիմում էի, իհարկե սխալ բաներ եմ ասել, բայց Աստված դերանին այդքան չի նայում, սրտին է նայում, եթե ես մտածում եմ, որ Աստված սադիստ է, ավել լավ ասեմ սադիստ, քան թե ես տես մտածեմ ուրիշ բառեր ասեմ, եկ Աստված սրտին է նայում, գիտի, չէ, և Աստված ինձ այդ բաներ, բայց գիտեք ինչ էր գրած, հիմա չեմ հիշում այդ իմ առամ ասում, բայց գրած էր, այդ ասում, ինչ-որ Աստծուն ասել էի, նույն բառերով ինձ ասում, դու մի կարծի, որ ես ես եմ, ես եմ, ես եմ, ուղղակի դու այնքան, էլի բառերը չեմ հիշում, բայց միտքն եմ ասում, այնքան հաստագլուխ, ես այնքան կոշտ, այնքան վայրի ես, որ ուրիշ ձև չունեմ քեզի, ուրիշ ձև չունի, հա, էլի, հասկացնել, ստիպած այդ տառապան, որ մի ձևի, գլուխս մտնի այսպես ասաց, հա, իմ աստն եմ էլի ասում, դեղ ավելի լավ էր գրված, այսինքն չարչարանքը, տառապանքը դժվար է, սենց կայնեստից խոսալը հեշտ է, հիմա դու որ չարչարվում ես, տառապում ես, ուզում ես, որ այդի բան լինի, իհարկե այսպես է, իհարկե այսպես է, և ով որ չարչարվում է, ուզում ես շուտ, իշկան նարա շուտ ես չարչարանքը, բայց տոկունությամբ համբերեք, քույրերս, եթե ձեր մեղքի պատճառով չի, նույնիսկ եթե ձեր մեղքի պատճառով է, ես ընդունեք որպես մեղքի վարձք, որ հետո չվարձատրվեք սրա համար, իսկ եթե ձեր մեղքի պատճառով չի, առավել եւս տոկունությամբ, համբերությամբ, ուրեմն իմացեք, Աստված ինչ-որ ծրագիր ունի, Աստված ինչ-որ նպատակ ունի, և ես
նպատակներից երկուսը կարդացինք, նախախնամական եւ փորձությունը, եւ երրորդը հայրական պատիժ, որ մարդը չգորոզանա ու չկորցնի այն բոլոր շնորները, որ Աստված տվել է իրան, պահպանի այդ շնորները։ Սա սրա մասին խոսում է Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված իր թղթում, հեսա կարդամ բոլորիս հայտնի այդ հատվածը։ Կորինթացիներին 12:7 Եվ որպեսի հանկարծ հայտնությունների առատությամբ չհպարտանամ, ինձ մարմնի խայթոս տվեց Սատանայի հրեշտակ, ստեղ գրածա պատգամավոր, ինձ նեղելու համար, որպեսի չափից դուրս չհպարտանամ։ Այս բանի համար 3 անգամ աղաչեցի Տիրոջը, որ այն հեռացնի ինձանից, եւ նա ասաց ինձ. Իմ շնորհը քեզ բավական է, որովհետեւ իմ զորությունը տկարության մեջ է կատարյալ դառնում։ Հետևաբար ավելի շուտ ուրախությամբ իմ տկարություններով կպարծենամ, որ Քրիստոսի զորությունը բնակվի իմ մեջ։ Այս պատճառով տկարությունների, նախատինքների, կարիքի, հալածանքների եւ նեղությունների հոժարեմ Քրիստոսի համար, որովհետեւ երբ ես տկար եմ, այն ժամանակ եմ զորավոր։ Պողոս Առաքյալը մեծ նեղություններ ուներ եւ մի հատուկ նեղություն ուներ, որի համար անթադ խնդրում էր Աստծուն, 3 անգամ ասում է, «Ես բանի համար խնդրեցի»։ Եվ Աստված ասեց, մի խնդրի, այս նեղությունը քեզնից չեմ վերցնելու, որովհետև սա քեզ օգուտ է, իմ շնորները պետք է մնա քո վրա, քո տկարության մեջ պետք է երևա իմ զորությունը, եւ դու եւ Պողոս Առաքյալը իմանալով այս բանը ուրախացավ եւ արդեն բարձնում էր իր տկարություններով, որպեսզի Աստծո շնորը ուրեմն իր վրայից հանգած չհեռանա, այլ ընդհակառակը ավելի առատանա։ Այսինքն կան մեր մեջ մարդիկ, որոնք նեղություն են կրում, դժվարություն են կրում, կողքից մեկը կնայի, ասի, երևի դա կան լուրջ հավատացյալ չի, որ Աստված թույլ տվեց նեղությունը, այս դժվարությունը, ասա, Աստված հենց իրանա տեսնում ավելի լուրջ հավատացյալ եւ թույլ է տալիս այս նեղությունը, որպեսզի ավելի մաքրվի, որպեսզի շնորը ավելի շատանա, որպեսզի ուրեմն այդ մարդը Աստծո գործի մեջ ավելի ուրեմն հաջողակ լինի, իր անձի վրա չհենվի, այլ Աստծո զորության վրա։ Ուրեմն եկեք, երբ որ տեսնում ենք նեղություններ, դժվարություններ կամ մարդիկ խոսում են սրա մասին, միանգամից չմտածենք, որ Աստված լքել է այդ մարդուն, հա, կամ Սատանայի ծառայա եւ այլն։ Ուղղակի աղոթ կանենք այդ մարդկանց համար։ Ինչի համար այսպես, մենք չգիտենք։ Եվ երբ որ մենք նեղությունով եւ տարապանքով ասենք, միշտ աղոթ կանենք Աստծուն, ճիշտ ինչ որ զգում ենք, այդպես աղոթ կանենք, որպեսզի Աստված մեզ օգնական լինի եւ օգնությունը հասցնի։ Մսա երրորդ բաններ հայրական պատիժը, որ մարդը չգորոզանա, չկործնի, այլ պահպանի ուրեմն շնորի առատությունը։ Եվ չորրորդը դարձի բերելու համար Աստված տարապանք նեղությունը հատուկ ուղարկում կամ թույլ է տալիս, որպեսզի այդ մարդկանց վրա, նույնիսկ ազգերի վրա գա, որպեսզի նրանց դարձի բերի։ Հիշում եք հրեաների պատմությունը, միշտ Աստված տարապանքներ էր ուղարկում, երբ որ հրեաները հրաժարվում էին Աստծո ճանապարից, որպեսզի նրանց մղի ապաշխարության, չէ՞, անընդհատ Աստված այսպես հրեաները մեր նման այսպես բան ժողովուրդ էին հաստակող, եւ Աստված համբերելով Աստված չի ուզում, որ մենք տարապենք, անընդհատ այսպես դիմանալով, երկար համբերելով, տեսնում էր, որ ոչ, ավելի են խորանում չարության մեջ, ավելի են բանանում, եւ թույլ էր տալիս, որ կողքի ազգերը կամ մեկ ուրիշ այլ ձևով այս տարապանքները, այս չարչարանքները այս ազգը կրի, որպեսի ապաշխարի, որպեսի վերադառնա իր ճշմարիտ Տեր Աստծուն։ Եվ մեր հավատացյալների կյանքում էլ հաճախ այսպես լինում են, երբ որ մենք մերժում ենք Աստծուն, սկսում ենք աշխարհի ձևերով ապրել, սկսում ենք աշխարհի մեջ մտնել, Աստված թույլ է տալիս, ասում է, դե գնա, դու հրաժարվում ես ինձ, թողում ես ինձ, ես էլ քեզ կթողեմ, գնա աշխարհի մեջ, չարի դեմ պայքարի մենակովը, չար մարդկանց դեմ պայքարի մենակովը, տնամ ինչ ես նույն։ Եվ մարդը, երբ որ այս նեղությունները կրում է, շատերս ուրեմն վերադառնում ենք, մեղայ ենք գալիս, ապաշխարում ենք, որը մեզ փրկության ուրեմն պատճառ կարող է լինել։ Ուրեմն հաջորդ, չորրորդ ուրեմն պատճառը մարդկանց դարձի բերելու համար Աստված թույլ է տալիս, որպեսզի չարչարվեն։ Մենք հատված կարդանք Ղուկասի ավետարանի, Ղուկասի ավետարան 19:41-ից
44. Եվ երբ մոտեցավ քաղաքը տեսավ ու լացեց նրա վրա ասելով. Գոնե այս քո օրվա մեջ գիտեն նայր թե ինչումն է քո խաղաղությունը, սակայն հիմա դա ծածկվեց քո աչքերից, որովհետև օրեր պիտի գան վրատ, երբ թշնամիները պիտի շրջապատեն քեզ չորս կողմից, պաշարեն ու ամեն կողմից նեղեն քեզ, եւ հիմնահատակ պիտի ավերեն քեզ ու սպանեն զավակներիդ, քարը քարի վրա չեն թողնելու, որովհետև չճանաչեցիր քո այցելության ժամանակը։ Հիսուսը Երուսաղեմի վրա այս խոսքերն ասում, բայց եթե ուշադիր եղաք, եթե հիշում եք, լացելով ասում, լացելով։ Աստված տարապում է իր ժողովրդի հետ, Աստված լացում է իր ժողովրդի հետ, բայց ոնց որ ասած ճար չունի, դի թույլ տա, որովհետև մերժել են, որովհետև չեն ճանաչել այցելությանը, և թույլ է տալիս այս նեղությունները, այս տարապանքները կան, որպեսի ուրեմն իր ժողովուրդը բան լինի, դարձի գա և ուրեմն վերադառնա ճշմարիտ Աստծուն։ Եվ մի հատ էլ ուրեմն հիշացնեմ ձեզ այս բոլոր չորս բաները, և վերջում կկարդանք մեկ այսպես մխիթարող մխիթարիչ տողեր։ Ուրեմն առաջի լքվածությունը, առաջի Աստված որ թողնում է մարդուն կամ մարդկությանը, առաջի նպատակը նախախնամական ուրեմն այսպիսի լքվածություն էր, որը հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսի վրա կատարվեց, Տերը լքվեց իր հոր կողմից, չէ, և մեր այս ամբողջ մարդկության, ամբողջ Ադամի այս հարցը, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, ամբողջ այս մարդկության տառապանքը, ճիչը հասցրեց հորը, և որպեսի այս մահի տառապանքի չարչարանքի միջով անցնելուց նաև փրկի լքվածներին, փրկի Ադամի սերնդին, և այստեղ խոսեցինք նաև, որ մենք որպես Քրիստոսի մարմնի անդամ, երբ որ չարչարում տառապում ենք, Քրիստոսը մեր հետ չարչարում և տառապում է, մենք իր մարմնի անդամ ենք, այսպես է, երբ որ այդ ամբողջ ցավերը, նեղությունը Քրիստոսը վերցնում է իր վրա, ինքը խոստում ունի, ասում է ձեր բոլոր հոգսերը, բոլոր տառապանքները դրեք իմ վրա, ինքը մեր փոք մեր հետ, մեր միջոցով, մեր փոխարեն տառապում է, և մեր հետ այդ տառապանքի ճանապարհը անցնում է։ Նույնիսկ մենք գիտենք, որ Քրիստոսը դժողքել իջավ այդ դժողքում եղող մարդկանց, որպեսզի այնտեղից հանի։ Աստված պատրաստ է մեր հետ այս առաջի դեպքում, որպեսզի մեր բոլորի սուրումը վերականգնի։ Երկրորդը, Աստված փորձություն է ուղարկում, իրա ձեռքը քաշում է, թույլ է տալիս, որ փորձությունները կան, որպեսզի մարդու մեջ բացահայտվի այն ինչ որ կա իրա մեջ, բայց ինքը չի օգտագործում, այն ինչ որ Աստված գիտի, Աստված տեսնում է, որ այդ մարդը այսպիսի մեկ մարդ կարա լինի, բայց այդպիսի մարդ չի, որովհետև այդ փորձությունները պետք է այդ աղբից, այդ բանից հանեին։ Ես երկու օրինակ հիշեցինք, Հոբի և Հովսեփի, որոնց այս տառապանքների միջոցով Աստված ցույց տվեց, թե ինչպիսի հոգիներ ունեին այս մարդիկ, և այդ ուրեմն այս տառապանքի չարչարանքի միջոցով անցնելուց, իրանք ուրեմն այս փորձության միջոցով անցնելուց երևաց այս մարդկանց ուրեմն մարդկանց կերպարը, այսպես ասած, և մեզ օրինակ կա, որպեսզի մենք էլ տառապանքների, չարչարանքների ժամանակ նայենք այս մարդկանց և տեսնենք, որ մի օր վերջանալու է այս տառապանքը, մի օր վերջանալու է այս չարչարանքը, բայց մենք ինչպիսի վիճակում գտնվենք։ Մի օր այս ծուրտ ձմեռը վերջանալու է, չէ, հիմա նստած ստեղ մրսում ենք, բայց մի օր վերջանալու է, հաստատ։ Ամեն բան վերջանում է աշխարհում, ամեն բան, և լավը, և վատը։ Լավը չենք ուզում, որ վերջանա, բայց վերջանալու է, վատը ուզում ենք, որ վերջանա, վերջանալու է։ Ժամանակի հարց է, ժամանակը մենակ Աստված գիտի, եկեք վստահենք իրան, որ մեր օգուտի համար է, ինչ որ լինում ամեն, և Աստված չի ուզում, որ մենք չարչարենք, բայց այսպես պետք է, իրոք պետք է, և կարևոր է մեզ համար։ Երրորդը, ուրեմն հատուկ հայրական այսպես պատիժա, որպեսի հավատացյալը չգորոզանա հանգարս, չհպարտանա և կործնի ամեն բան, որ ստացել էր ասում, որպեսի շնորները չկործնի, Պողոս առաքյալի օրինակը հիշեցինք, և չորրորդը ասեցի դարձի բերելու համար հատուկ տառապանք չարչարանք ուղարկում, ինչպես հրեաներին էր ուղարկում, նաև մենք այսօր որպես Աստծո ժողով, որպեսի չարչարվենք, տառապենք և դարձի գանք, եթե մենք շեղվել ենք Աստծո ճանապարհներից, այդ պտուղները ճաշակենք, էլ ինչ անշտակում Աստծուց չեղվել, որպեսի վերադառնանք մեր հոր գիրկը։ Բայց միշտ հիշեք, Աստված, ինչպես Հիսուսը Երուսաղեմի համար լացում էր, Աստված միշտ ինքը, այսպես ասած, լացում է մեզ համար, ուզում է, որ մենք վերադառնանք,
Եվ երբ որ մենք վերադառնանք եւ երբ որ մենք վերջնականապես փրկվենք եւ մտնենք երկինք, մեզ մի հետաքրքիր բան է սպասում։ Այդ Մարիամի կամ եկեղեցու այդ փառքը կարդացինք, բայց սա այդքան էական չի այս մեկի հետ համեմատ։ Այս մեկը շատ ավելի կարևոր եւ էական կետա, որ Աստծո խոսքը մեզ խոստանում է։ Հայտնության գրքի մեջ 21-րդ գլխի 4-րդ տան մեջ երրորդից կկարդամ. Ու երկնքից մի ձայն լսեցի, որ ասում էր. «Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ, եւ նա նրանց հետ պիտի բնակվի, եւ նրանք իր ժողովուրդ են լինելու. Աստված ինքը նրանց հետ է լինելու, որպես նրանց Աստված, եւ Աստված նրանց աչքերից սրբելու է բոլոր արտասուքները. Աստված նրանց աչքերից սրբելու է բոլոր արտասուքները. Ու այլևս մահ չի լինելու. Ոչ սուք, ոչ աղավակ, ոչ էլ ցավ է լինելու այսուհետև, քանի որ նախքին բաները անցան»։ Այսպիսի մեծ խոստում ունենք Աստծո կողմից, որ այս բոլոր տառապանքները, բոլոր մեր լացը, բոլոր չարչարանքները Աստված մաքրելու է մեր աչքերից, մեր արցունքները, մեր դժբախտությունները, մեր չարչարանքները, եւ Աստված մեզ որպես ընտիր ոսկի, որպես ընտիր մարգարիտ տեղավորելու է այնտեղ, եւ մենք ինքը մեր Աստվածն ալինելու, մենք իր ժողովուրդ ենք լինելու եւ վայելելու ենք իրար հավիտյաններում, վայելելու ենք իրար անվերջ փառավորելու ենք Աստծո Սուրբ անունը, մենք էլ Աստծո կողմից փառավորված։ Հիմա այսքանի օրը, այսքանի ամիսը ես անդադ աղոթքների խնդրանք եմ լսում, անդադ ինչ-որ մարդկանց մասին եմ լսում, որոնք տառապում են։ Վերջինը երեկ էր ասեցի այդ քույրը, որ նամակ էր գրել ինձ, դրանից առաջ մեր Լաուրա քրոջ և Վալոդիա եղբոր այդ երիտասարդ տղան, որ մահացավ։ Այսինքն անդադ ինչ-որ այսպեսի բաներ մենք լսում ենք։ Այս աշխարհը քանի չարի մեջ է, քանի Քրիստոսի երկրորդ գարուստը չի եղել, այսպեսի բաներ պետքա լինեն եւ ըստ երևույթին պետքա շատանան։ Բայց մենք պետքա պատրաստ լինենք։ Աստված չի ուզում, որ մենք կոտրվենք, Աստված չի ուզում, որ մենք թողենք իր աղուղին։ Այս տառապանքների մեջ, այս դժվարությունների մեջ Աստված ուզում է, որ մենք իրեն վստահենք եւ հաստատ իմանանք, որ մի օր է գալու, երբ որ այս բոլոր բաները անցնի, մեր բոլոր արցունքները ֆիզիկական թե ներսի, որ չի երևում, Աստված բոլորը մաքրելու է, բոլորը վերցնելու է, ամեն ցավ, ամեն տառապանք, ամեն դժվարություն Աստված վերցնելու է եւ փառավորվելու է մեր բոլորի կյանքի մեջ։ Ինչ լավ խոստում ունի Տեր Աստվածը մեզ համար, թող փառավորվի իր Սուրբ անունը, թող մեր այս տառապանքը, չարչարանքը մենք նվիրենք Աստծուն, իմանալով, որ Քրիստոսը մեր հետ, Քրիստոսը մեր մեջ նույն ձևով չարչարվում եւ տառապում է, որպեսզի մեզ այսպես ընտիր դարձնի, մեզ այսպես անարատ, ամբից հաս դարձնի, ուրեմն իր համար եւ տեղափոխի երկինք։ Փառք իր Սուրբ անվանը։